Հաշվի առնելով, որ 11 թվականին բավական մեծ կեղծիքներով անցավ սահմանադրությունը, ես կարծում եմ կարիք կար, այսպես, ինչ է սահմանադրությունը, հա, ժողովրդի համաձայնությունը ապրել խաղի այս կանոններով, ժողովրդի և պետության միջև համաձայնագիր, և փաստացի մեր ունեցածը ունի լեգիտիմության խնդիր, և ճիշտ որոշում կարող է լինել նոր սահմանադրություն ունենալ, բայց այստեղ այդ նորի որակն է նաև շատ կարևոր, որովհետև նոր սահմանադրությունը պիտի լուծի խնդիրներ և ոչ թե առաջացնի խնդիրներ։ Եվ եթե մենք ուզում ենք իրապես ժողովրդավար, իրապես նաև խորհրդարանական մոդելի կառավարման մոդելի երկիր, մենք որոշակի մի թեթև սահմանափակումներ ունենք նաև սահմանադրությամբ։ Եվ մենք մասնակցելու ենք այդ հանձնաժողովի աշխատանքներին արդեն իսկ ձևավորված օրակարգով, մեր առաջարկներով, որոնք պարոն Սիմոնյանը շատ հմտորեն կներկայացնի, ես վստահ եմ, և հուսով եմ դրանց մեծամասնությունը կընդունեն, որովհետև այդ ամենը ունի մի միտում զարգացնելու փոխզսպումների մեխանիզմները, ուժեղացնելու խորհրդարանական մոդելը, ուժեղացնելու խորհրդարանի դերը և զսպող ու հակակշռող, նաև վերահսկող մեխանիզմները, տալով իրական գործիքակազմեր, որի արդյունքում մենք ունենանք ժողովրդավարության առաջընթաց։ Պարոն Գորգիսյան, ի նախագծի հետ կապված խնդրակցությունը որևէ քննարկում եղել է, ինչ դիտքորոշում ունեք և ծանոթացել եք նախագծին։ Նախագծին ծանոթացել եմ, հետաքրքիր է նաև ինչպես են ներկայացնել նրանք նախագիծը, որովհետև բազմաթիվ հարցեր են առաջացել, որոնք հետաքրքիր կլինի լսել հեղինակի կողմից, բայց մոտեցումը անհասկանալի է, որովհետև չի կարելի նման կարևոր նախաձեռնությունները հրատապ ռեժիմով բերել, դրանք առնվազն պիտի մի հատ Վենետիկի հանձնաժողով ուղարկվեն եզրակացության կամ կարծիքի համար գոնե։ Չի կարելի սահմանափակել Սահմանադրական դատարանի և Հայաստանի Հանրապետության նախագահի լիազորությունները, այդ լիազորությունները փոխանցելով ազգային ժողովին և ազգային ժողովի նախագահին։ Հատկապես այն պարագայում, երբ մենք ազգային ժողովում ունենք ուսակցական, միակ ուսակցական մեծամասնություն, 88%, 2/3 մեծամասնություն, այսինքն բոլոր այն մոդելներ, ինչի մա առաջարկվում են, փաստացի տանում ենք ուսակցական դիկտատուրա ձևավորելու, և սա կարող է լինել այդ պրոցեսի սկիզբը, սա չի կարող ողջունվել մեր կողմից միանշանակ, սա շատ խնդրահարույց է, և թող բերեն մի հատ ազգային ժողով, մենք հասկանանք ինչպես են փորձելու հիմնավորել այս ամեն ինչը, որովհետև որևէ հիմնավորում, թե ինչ խնդիր պիտի լուծի այս նախագիծը, ինչ խնդիր կա հիմա, որը ուզում են լուծել սանով, չկա հիմնավորումների մեջ։ Եվ այն ժողովում քննարկումներից հետո նաև մեր հետագա անալիքներն ու դիտորոշումները կարելի։ Այս հնարավորության խնդիրը ո՞րն է, ի՞նչ խնդիրներ են։ Չկա այդ հարցի պատասխանը, հենց դա եմ ասում, չկա այդ հարցի պատասխանը, և միգուցե զեկուցողը կարողանա պատասխանել այդ հարցին, բայց ես չեմ գտնում այդ հարցի պատասխանը, և գտնում, որ այս նախագիծը ժամանակավորեպ է, անիմաստ է, և չէր կարելի նման կարևոր հարցերին անդրադառնալ այսպես ձեռքի հետ ոտքի վրա թքել կպցնել մոդելով։ Դատական համակարգի հետ կնայեցեք, դատական համակարգի հետ կապված ինչ-որ խնդիր կա, որ իրենք ուզում են լուծել, որովհետև ասում են, որ սրանով ուզում են ամեն ինչ այսօրվա իշխանությունը, ցանկանում են ամեն ինչ իր ձեռքում կենտրոնացնել։ Ես քիչ առաջ հենց դրա մասին էի խոսում, որ Արանքից սահմանադրական փոփոխությունների պրոցեսում Արանքից փորձում է համվել սահմանադրական դատարանին, բայց սահմանադրական դատարանը պետք է դիտարկել որպես ինստիտուտ, հա, չի կարելի անձերով պայմանավորել ամեն ինչ, և օրենքները չեն կարող անձերով պայմանավորված լինել, և ես հուսով եմ նաև սահմանադրական փոփոխությունները անձերով պայմանավորված չեն լինի, որովհետև դա կլինի ուղղակի ժողովրդավարության վերջի սկիզբը։ Իսկ ինչ վերաբերում է դատական համակարգին, Ժողովուրդ ջան, մենք ունենք դատական համակարգի խնդիր, գլոբալ, մենք ունենք թափուր դատավորների աշխատատեղեր, որ մարդիկ չեն ուզում գնալ, մենք ունենք գործեր, որոնք տարիներով սպասում են, որովհետև գերբեռնվածության պայմաններում դատավորները չեն հասցնում այդ ամեն ինչը քննել, և այս ամենը թողած, և այդ ամեն ինչի հետ քաղաքացին առնչվում է ամեն օր, այս տարի, եթե չեմ սխալվում, ընդամենը 10 քաղաքացի առնչվել սահմանադրական դատարանի հետ, երբ որ հազարավոր քաղաքացիներ ամեն օր մնացած դատական ատյանների հետ առնչվում են, ու այս գլոբալ խնդիրը թողած կառավարությունը, իշխանությունը իր ողջ ռեսուրսը կենտրոնացրել է մեկ անձի դեմ պայքարի վրա, և այստեղ բնավ ցանկացած տեքստեր կարող են ասել, որ սա սահմանդրական դատարանի ինչ գիտեմ ինչ բարեփոխումներ, ակնհայտ է, չէ՞, բոլորիս համար, սա արվում է ընդամենը Հրայր Թովմասյանի դեմ, և որևէ այլ հիմնավորում, որևէ իրավական հիմնավորում այս պրոցեսներին գոյություն չունենում։
Ես հուսով եմ ձայների մեծամասնությունը ունեն իհարկե եւ ամեն ինչ կարող են անել այս պարագայում եւ 70% ձայն հավաքելը նաեւ հղիեր նման վտանգներով, որ մենք ունենում ենք մեն իշխանություն, բայց այստեղ չի կարելի թերագնահատել ընդդիմության դերը եւ մենք կփորձենք առնվազն հանրությանը ցույց տալ, ինչքան անիմաստ է այդ նախագիծը, ինչքան խնդիրներ կարող է առաջացնել այդ նախագիծը եւ ինչ խնդիրների առաջ կարող է կանգնել մեր երկիրը։ Առնվազն դա մենք կարող ենք ցույց տալ մեր հանրությանը եւ ժողովրդավարությունը ենթադրում է այսպես, հա, քաղաքացիները հաջորդ ընտրությանը իրենց գոհունակությունը կամ դժգոհությունն են հայտնում տվյալ քաղաքական ուժերից եւ ես կարծում եմ դա չի կարող անհետևանք մնալ իմ քայլի խմբակցության եւ ամբողջ այդ քաղաքական թիմի համար, եթե նրանք բերեն նախագծեր, որոնք միտված են ընդամենը մեկ մարդու հարցը լուծելու։ Եվ ավելացնեմ, որ այդ մեկ մարդուն իրենք սարքել են հերոս։ Վնավ Հրայթ Թովմասյանը այսպես իմ մտերիմ է, չէ, իմ ընկերը չէ, ազգականը չէ, քաղաք սանիկական հարաբերություններ ունենք, բայց ժամանակի նույնիսկ երբ նա ընտրվում էր, մենք դեմ ենք քաղարկել եւ հստակ նույնիսկ քննադատել ենք, որ նա քաղաքական պաշտոնից գնում է սահմանդրական դատարան, որտեղ մենք չենք հավատում, որ նա կարողանա դրսևորել քաղաքական չեզոքություն, բայց այդ ամենի դեմ, այդ ամենի հարցեր լուծելու կան իրավական ճանապարհներ, եւ երբ մեկ անգամ փորձեցին դրանք իրավական ճանապարհ լուծել ազգային ժողովի կողմից դիմում, նույնիսկ համաձայն չլինելով այդ դիմումի բովանդակության հետ, մենք աջակցեցինք, որովհետեւ նրանք եկան իրավական դաշտ եւ օգտագործեցին ազգային ժողովի սահմանդրական դատարանին փոխզսպելու մեխանիզմը, բայց պարզվեց, որ նույնիսկ այդ դիմումը չէին կարողացել պատշաճ մակարդակի կատարել եւ սահմանդրական դատարանը ուղղակի վարույթ չընդունեց։ Եվ այս ողջ պրոցեսի արդյունքում հիմա իշխանությունը զբաղված է Հրայթ Թովմասյանի հերոսացմամբ։ Եվ բազմաթիվ քաղաքացիներ, ովքեր երբեք որևէ համակրանք չեն ունեցել Հրայթ Թովմասյանի նկատմամբ, հիմա պաշտում են Հրայթ Թովմասյանին, որովհետև իշխանությունները նրանց սարքեցին հերոս։ Հերոս նկատի ունենք ինչպեսի հերոս։ Դա ամեն մեկը իր այսպես գնահատականը կարող է տալ, բայց եթե մի ամբողջ պետական համակարգ կռվում է մեկ անձի դեմ, այդ անձը հերոսանում է։